Հավաբուծություն, Բենզալցակայանի սարքավորում, Գեղեցկության սրահ, Կարի արհեստանոց։ Այսպես 400-ից ավելի բիզնես գաղափար վիրավորում ստացած զինվորները ներկայացրել են զինվորի տուն վերականգնողական կենտրոնի եւ անձնավոր հիմնադրամի նախաձեռնած դրամաշնորային մրցույթին։ 7-ն արդեն ընտրվել ու ստացել են ֆինանսավորում՝ ընդհանուր 14 միլիոն դրամ։ Բացի նրանից, որ քանակապես են շատ մեծ թվերը դիմորդների, շատ ուրախալի է, թե որակապես ինչքան մեծ տոկոս մենք ունենք իրոք որակյալ հայտերի, որ ակնհայտ է, որ նույնիսկ եթե անձը ինչ-ինչ պատճառով ֆինանսավորում չստանա մեր ծրագրի շրջանակներում, անպայման կարողանալու է այդ նախագիծը կատարածի։ Միևնույն ժամանակ ցանկանամ նշել, որ այդ անցողիկ բալը հաղթահարած հայտադիմումների թիվը շատ ավելի մեծ է, եւ նրանք հիմա այսպես կոչված waiting list-ում են։ Գումարի մեծությունը եւ քանակությունը աշխատանքների այդքան կարևոր չի, ինչքան կոնկրետ մարդկանց կենթանի օրինակները, որ նրանք կարողացան հաղթահարել եւ դարձան ոչ միայն լիարժեք անդամ, այլ նաեւ բավականին հաջողված բիզնես պրոյեկտների իրականացնողներ։ 7-ից 1-ը Մեսրոպ Սարիբեկյանն է, Հրազդանից։ Պատերազմի օրերին Ռուսաստանից է եկել Հայաստան, կամավորագրվել։ Հայրս էլ է պատերազմի մասնակից, 92 թվականին զոհվել է, հոկտեմբերի 8-ին արդեն Հադրութում էինք, մինչև նոյեմբերի 4-ը, 5-ի լուս 5 գիշերը վիրավորվել եմ։ Ռազմիդաշտից հիվանդանոց, ապա վերականգնողական կենտրոն, զոդողից լուսանկարիչ։ Առաջին անգամ ձեռքը ֆոտոխցիկ վերցրել է վերականգնողական կենտրոնում, նոր հմտությունն էլ կդառնա նոր բիզնեսի հիմք։ Փարկասը ստացվեց։ Դրամաշնորային ֆինանսավորմամբ ձեռք է բերելու ֆոտոխցիկ ու անցնի գործի, բայց ոչ միայնակ։ Իր ծրագրում ընդգրկել է նաև վերականգնողական կենտրոնի մեկ այլ տղայի։ Ծրագրի մեջ ներառված է նաև, որ պետք է մեկ վիրավոր զինվորի ընդունի աշխատանքի։ Շատ կարևոր է նաև, որ վիրավոր զինվորները իրենք իսկ փորձում են ամեն կերպ օգնել նաև իրենց մյուս ընկերներին։ Համագործակցելու համար մի քանի ընկերության հետ արդեն պայմանավորվել է, իսկ հերահար նպատակը մի օր ցուցահանդես ունենալն է։ Հայաստանի եկեղեցիները լուսաբացին։ Մի քանի բանկերի հետ եմ խոսացել, մեծ նոր տեխնոլոգիաներով զարգացած ջերմոցներ կառուցելու համար։ Գագիկի նպատակն էլ դեռ չսկսած ընտանեկան բիզնեսը արագ մեծացնելն է, սառնարանային տնտեսություն հիմնելու բիզնես ծրագրով է հաղթել։ Մրցույթի մասին իմացել էր վերջնաժամկետից 3 օր առաջ, իր ծննդյան օրը։ Բառը ուրախպես բասարնային տնտեսություն ընդհանրապես չի լսել էլի, որ այդպես բանգոյություն ունի։ Մոտ 3 օր չեմ քնե, այս 15-ին վերջին օրը ուղարկեցի։ Որ մի օր գյուղատնտեսությամբ կամ բիզնեսով կզբաղվեր, երբեք չէր մտածել։ 2 ամսվա ժամկետային զինծառայող էր, երբ սկսվեց պատերազմը։ 44 օրյա պատերազմի 43-րդ օրը ստացավ վիրավորում Շուշիում։ Մինչև բիզնեսն ամուր հիմքի վրա կանգնի, կշարունակի աշխատել հացի փռում։ Վերականգնողական կենտրոնից շատ տղաներ են տարբեր կազմակերպությունների հետ գործակցության արդյունքում արդեն անցել աշխատանքի՝ առողջանալ, կրթվել, գտնել աշխատանք, կազմել ընտանիք։ Հաջողված օրինակը լավագույն խթանն է։ Առաջնայելու Մուրադյանը երկու ձեռքը կորցրած Կարենին է օրինակ վերում։ Պրոթեզներով 36 շարժում կարող է անել, բայց նրա համար կարևորը մեկն է։ Մեծ ցանկություն ունի եւ փորձում է այդ պրոթեզով մատանի տեղադրել իր ընտրյալ մատի վրա, իր ընտրյալ մարդու։ Վերականգնողական կենտրոնում եւ ազնավուր հիմնադրամում վստահ են վիրավոր զինվորի ֆիզիկական ու հոգեկան առողջության վերականգնումից։ Ոչ պակաս կարևոր է սոցիալական ու տնտեսական վերականգնումը։ Զինվորները սպասում են ծրագրի երկրորդ փուլին։ Իրինամ Կրչյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեշ։